Խորհրդային տարիներին կառուցված Խրուշչովյան շենքերն ու բարձրահարկերն աստիճանաբար մոտենում են իրենց կյանքի ժամկետի ավարտին, ասում է Երևանցի ներդաշինքի թեկնածուն։ Դրանք ունեն թե ուրեմն որոշակի ժամկետ, որից հետո իրենք պետք է քանդվեն եւ դրա փոխարեն կառուցվի այլ շենք։ Կանաչապատումից, աղբահանությունից ու նման խնդիրներից խոսելն ու լուծելը շատ ավելի հեշտ է, ասում է Արարատ Զուրաբյանը, իսկ այս հարցը նրանցից չէ, որոնց սովորաբար անդրադառնում են։ Սովորաբար, երբ որ խնդիրների մասին են խոսում, դրանք խնդիրներ են, որոնք որ ասենք հարդարանքի խնդիր են, իսկ սա հարդարանքի խնդիր չի, սա կենսական խնդիր է, որը լուրջ լուծման պահանջ ու կարիք ունի։ Հայաստանի պայմաններում, որտեղ սեյսմակայունության լուրջ խնդիր կա, սա այն առաջնային հարցերից է, որ լուծում է պետք տալ, ասում է Արարատ Զուրաբյանը։ Աստված մի արասե, ասենք մի 7-8 բալանոց երկրաշարժի պարագայում մենք կարող ենք ունենալ հսկայական կորուստներ, հսկայական ավերումներ եւ ասենք 100 հազարավոր մարդկանց կորուստ։ Հարցի լուծմանը պետք է մասնակցեն ոչ միայն Հայաստանի կառավարությունն ու Երևանի քաղաքապետարանը, այլև ամբողջ աշխարհի հայությունը, կարծում է Զուրաբյանը։ Պետք է ամբողջությամբ, ուրեմն, գույքագրել այդ բոլոր շենքերը, դրանց տալ կոնկրետ ընդունված նորմ կա, ասենք այն 4-րդ կարգի վթարային շենքեր, 3-րդ կարգի վթարային շենքեր, շենքեր, որոնք կարելի է ամրացնել, շենքեր, որոնք պետք է արդեն իսկ Երևանը հրաժարվի այդ շենքից։ Նախորդ տարիներին 3-4 տարվա ընթացքում վթարային ընդամենը 6 շենք է փոխարինվել նորով, Խրուշչովյաններն ու բարձրահարկերը, որոնք 60 տարվա համար են նախատեսված, կառուցվել են 70-ականներին։ Ասենք ցեմենտի գողություն, ասենք ամրանների գողություն եւ այլ ընտարաբնույթ բաները բերել են նրան, որ այդ շենքերը ի սկզբանե արդեն իսկ չեն համապատասխանի այն նորմերին, որոնք պետք է համապատասխանեն։ Այս շենքերի վթարայնությունը կարող է պատերազմից էլ ավելի լուրջ վտանգի առաջ կանգնեցնել, ասում է քաղաքապետի թեկնածուն, պրոցեսը հաղթահարելու համար լուրջ ծրագիր է պետք։ Ռուսաննա Վարդերեսյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։